Երկիրը պատծվում է բում եւ բումերանգի օրենքով ամեն ինչ վերադառնում է դեպի մեզ։ Մեր ժպիտը վերադառնում է մեզ, մեր արցունքը եւս, մեր լավ ու վատ արարքները եւս։ Դրա համար պետք է ընտրել լավագույնը, լավ դրամատությունը դրական, դրական ու գեղեցիկը։ Ինչ որևէ մեկի գնահատականը լսես քո աշխատանքի վերաբերալ, նախ ինքդ պետք է հետադարձ հայացքով գնահատես ինչպեսին է քո արած աշխատանքը, քո անցած ճանապարհի ընթացքում, ինչպեսին է քո ստեղծածները, արդյոք գոհացնում են կոներ աշխարհը, կո մտա հորիզոնը։ Այնուհետե բանս այդ սցենարը յուրօրինակ է, քանի որ տարիների ընթացքում տարբեր հերոստանգերությունների, տարբեր նախագծերի, եթեւներում իր յուրօրինակ հայկական հերոսական էկրանի հաղորդավարության <th>շաձայնով, ինչպես ես եմ սիրում դրան ներկայացնել, կարողացել եմ միջի ստեղծել իր շուրջ յուրօրինակ դրամատուրգիա։ Արավոցյան, արավոտվա դրամատրություն, հրատապին հրատապ, գեղեցիկ գեղեցիկ եւ իհարկե այն ամենը ողորված գեղեցիկ մատուցված ոսկերենիկ հայրենով։ Եվ այս առիթ ու պատիվով ունեցել իմ յուրի հետ աշխատելու մի քանի տարի հերոսთა էկրանից ձեզ ողջունելով ասելով բարի լույս։ Իմ յուրը հերոսთა հաղորդավարուհի Անայտ Անդրեասյանն է, ողջեր անայտ։ Բարի լիճեր օրդի, բարի։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Շնորհակալ եմ, որ հյուր եք լես եւ շնորհակալ եմ նախաբանից համար, բավական է սա։ Շնորհակալություն։ Քեսադուք։ Ա նախ բոլոր բացասական ու վատ բաները թողնենք մեկ կողմ, այսօր երեխաների պաշտպանության օրն է։ Երեխաները յուրախանչուրի կյանքում անկախ դրանից դու ունես երեխա, թե ոչ, յուրախանչուրի կյանքում փոփոխությունն առաջացնում երեխայի անծանոթ երեխայի հայացքը եւս մեգմում է օտարին կամ փրփրած, յարթանացած մի ահրելիս հարսապելի դรามարթու մի հրաշք մանկան ճպիտով mm -hmm. դեմք ցույց տուր նա կխաղացվի։ Նա խոսում է դրա մասին, որ ինձ Աստծո հետ կապը պահպանված է մարդկтелей։ Նախឧզան շնորհավոր էլ աշխարի բոլոր մարդկներին, քո դստել է յևս։ Եվ բոլոր երեխաներին այս հրաշք օրվա կապակցությամբ երեխաները միշտ պետք է ինձ պաշտպանված զգան։ Եվ դու կոկյանքի տարիները, մի քանի տարիները հատկապես նվիրեցիր մանկավարժությանը եւ շարունակում ստեղծել է IP հայերենը ծովան կենտրոնը որտեղ մի քանի տասնյակ երեխաներ սովորեցին այուբենը եւ էլ շարունակությամ եւ այսօրն շարունակում է սթանլայն տարբերակով կոդ ասընթացները ահ այսօր ունիսի մեքի նշանակությունը քեզ համար երեխաների հետ աշխատանքը քեզ համար ըմ նախ այս օրվա հետ կապված ես ուզում եմ շնորհավորել իսկապես բոլոր այն երեխաներին ովքեր մենք դիտում են, ովքեր մենք չեն դիտում, Հայաստանում, Հայաստանից դուրս այստեղ ապրող։ Բոլոր այն մանուկներին ու մորնե այսօր ես ուզում եմ որ դուք միշտ առողջ լինեք, որևէ բացասական բան ձեր կողքով անգամ չանցնի։ Շնորհավորում եմ, եմ սիրելիներս։ Իս գերեխաների հետ կապված աշխատանքը բացառապես սկսվել է հենց այստեղ, ամենայն մարտ ապրելու տարիներին։ Հայաստանում անգամ մտքովս չէր անցնի, որ երբևէ կաշխատեմ որպես ուսուցչուհի։ Մանկության երազանքների մեջ տեղավորվել է, բայց հետո մොරացել եմ, որ դա հետո այդ Հանական խաղերի մեջ, ես եմ, ես եմ դասատուն։ Հա, քեզ մտելա չէ՞ երևի եղել է, بس լիդերի հաղորդակցի, բայց գիտես։ Ես հետո երազեցի հաղորդավար դառնալ երկրորդ հaftեց առաջինին։ Ինչևէ, երեխաների հետ աշխատանքը իսկապես բացառիկ դուք եք գեգո ջան բոլորովին այլ աշխարհ շատ մաքուր շատ զուլալ շատ սիրում եմ աշխատել նրանց հետ հիմա արդեն հերาวար տարբերակով են աշխատում մոտ 2.5 ամիս Երկու խմբով ենք աշխատում, ամեն մի խումբ 7-ը ու 8 երեխաներ են, սիրում եմ իրենց, ու աննման երեխաներ են, աննման հայեր են ու դու տեսնես ոնց են խոսում, գրում, կարդում հայերեն, չընդհացնող է, ու որ դու այդ հերավար տարբերակով ես աշխատում իրենց այդ ավելի ապարտավորեցնում է եւ քեզ եւ իրենց, ես հաջույք եմ տանում։ Ստացիոնար, այսինքն դասերանում, դասընթացները ստանալը եւ հեռահար, հա, այսինքն տեսա զանգի, տեսա կապի միջոցով։ Տարբերությունը մեծ է, թե արդյոք հասցնում եք երեխաներին այն ամենը, ինչ կհասցնեի երկնային ձեր կողքից։ Երեխայի հետ ես, եսպես, եսու, դու շփվում ես, այսպես։ Հիմա ես օդ ու շփվում եմ այսպես, չէ։ Ես նայում եմ, թե աչքերին, քո զգացումները, քո ապրումները, քո էներգիան եմ զգում։ Նույնը երեխաների հետ աշխատանքի ընթացքում եմ զգում, դա իրանց ունիկալ ու բացառիկ մակուր էներգիան։ Հեռավար տարբերակը ինքն ճշտով չի բայց գոնե հայրենը սովորելու համար, առաջ տանելու համար գոնե այդ տարբերակը համեմատաբար էլի լավ տարբերակ է։ Ան այդ ինչ էս կարծում, սովորելու հիմք ունի արդյոք միայն mանկավարժները, թե պետք է ինչ-որ ման լինի մարդ ու մեջ մանկավարժ լինելու։ Այսինքն մարդը կարող է իմանալ հայրենը շատ լավ, ես հայրեն շատ լավ գիտեմ։ Կարծում եմ ներողություն, ից գովեցի, բայց հայրենը գիտեմ։ Բայց ինչի՞մ կարողանա հայրենը սովորեցնել, որովհետև ես գիտեմ, որ այս բառը այսպես է գրվում, թե ինչու է գրվում ես

այդը արդեն մասնագիտական մոտեցում է դրամատուցման ձևը նախ այն որ ասում են եթե այդված խոսքերը պիտի սիրես երեխաներիին պիտի անկեղծ լինես նախ պիտի իրանք քեզ սիրեն եթե չսիրեն դու ինչ ուզում ես արա երկրնքից աստղերի չես ու բացառապես իրանք քեզ մոտ չեն գա եւ իրանք փակեն չեն բացվի դու պիտի իրենց հետ ընկերանաս հետո նայev երբ որ ես աշխատում եմ այս փուրքի նախարարությունը մենք այնտեղ ուսուցիչների ծրագրերային կանոնում այդպես սովորեցին նայev այդ տեխնիկան այդ մանդրուկները շատ նուրբ մանդրուկ որը ստիպեց որ այդտեղ հեշտորեն կարողանամ երեխաներին ծածել վառ ապացույցը ունեմ ես այն առարկաները որուսս չուն որ չէի սիրում դասավանդումը երկու առարկա այնտեսելա առարկաների մեջ չխորացա ավելի ցային սովորեցի զուտ այնքան որ գնահատվի չկարողացա մտնել որովհետեւ չէի սիրում ուսուս չուն այո պետք է Պիտի անես լայնպես որ քեզ սիրան երեխաները հատկապես որ այստեղի երեխաների հոկեբանությունն ունի մի քիչ այլ է մի քիչ ուրիշ են իրենք բոլոր երեխաները մեկ են ի վերջո բայց իրենք դժվարությամբ են գալիս դեպի հայերեն հայոց պատմությունը հայ մշակույթը դու պիտի այնքան ներփակնակա են bered skodash et dasht vor irenk nax siren shat karevor ya et ev ankel sirenel nay instvume karevor arachin hertyun ankel saraberutyun shat piti sires hamel gides gev irants inch uzumen asen sera phirkuma amen ban amen a amen a amen en lurt sarutsnern el halatsnuma sera lurt ban hishum es yes misht orinach aputtsnerin boykotelem geyetskutyun che vor petke phrki ashkhara ayl misera mianesanak yes yes hamozvatsa vor etev geyetskutyun hents ashkhara kandogre vert ashkhara kand ասացի, հիշեցի այս օրերը։ Ես 2.5 ամիսները բացի այն, որ հերահար դասեր եք իրականացում, դու եւ Էլենա Քոդուստեր ինչպե՞ս եք հաղթահարում, ինչպե՞ս հաղթահարեցիք այս ամիսները տանը մնալու։ Ո՞հքե բառական եւ ֆիզիկական առումներով։ Ամեն հասկզում անկեղծ ասած բարթեր, երբ մենակ ճես Երեխան ունես, պատասխանատու ես իր առաջ, խորը եւ մեծ պատասխանատվություն ունեի։ Ուախենալու իրավունք չունեմ, երբ որ դու ախենում ես, դու ցուլանում ես, երեխան ինքն է beraber ախենում է, ցուլանում է։ դու երջանիկ ես, ուրախ ես, երեխան երջանիկ է, ուրախ է։ դրա համար ես այդ սկզբունքը ողջունելով հասկացա, որ ես պիտի ուժեղ լինեմ։ Անտոման եպիտի ըն բացատրեմ, որ այս կանոնները պիտի լինեն։ Մենք չենք գնալու տանից դուրս, պիտի մնանք տանը։ Առաջին 3 երկուս ու կես շափաթը եւ բացառապես տանից դուրս չենք եկել, ես հիվանդացել էի արդեն, որովհետեւ ես սիրում եմ բնություն դուրս գնալ, ինչուոր ականոր այդ հա ծով բնություն ինքս խենթածնող այդ բնությունը, բայց հետո հաղթահարեցի այդ 2 ու կես ամիս հետո կոտրեցի իմ ճակատը, որ պիտի եւս իր լիների հետ հանդիպեմ, իրալի մարդկանց հարազատ եւ պիտի դուրս գամ սահմաններից։ Ու հիմա լավ ենք։ Մեզ շատ ուրախ ենք որ մենք կարողացանք հաղթահարել հիմա։ Բնական է յուրաքանչյուրը մարտարարածը եւս ժամարակ ամենաուժեղն է եւ կատարյալը, ասում բնության ստեղծածներից, այնպես որ ամեն ինչի տակից կարող է դուրս գալ, միայն պետք է հավասարակշռությունը պահպանել։ Լավ, մի հاصل ես դամ ներերուցեմ խնդրում։ Դու ինչպես անցկացրիր այդ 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 ընթացքը։ Շատ դժվար է երբ հաղորդավար է լինում, դյուրոք երբեմն երբեմն հնարավորություն չես փաթնել։ Ճիշտ ասած, մենք սկսեցինք բումերանգը փետրվարի 10-ին շատ ակտիվությամբ, շատ այսպես շքեղ տնախբությամբ, արագ, ինտենսիվ, հետո սկսվեց կրճատվել, բայց մեր հաղորդումը պահպանվեց, ինչպես է վերաբերի հերուսանքերության բոլոր հաղորդումները պահպանվեցին, չնայելով բիզնես տեսանկյունից բացասական մտածումները, չնայելով այս փակված վիճակը, բայց գալիս ենք ճարապարա դիվանգներով, պահպանված, բայց պահպանում ենք։ Ես կար ժամանակ տեսա զանգելի միջոցով ինքերականացնում զրուցները, բայց նույնն է, երբ կողքից չհյուրը չես կարողանում հոգիդ բացել եւ նրա հոգիդ։ Որտեղ դու ես շատ էմոցիոնալ։ Մրածած առումներով ճիշտ ասած, այսպես ներ ընկերական շրջապատում, որտեղ դու նոփ քրիկներ չկան, մեծահասակներ չկան, ավելի ըտանգը քիչ է, այդպես մի քանի հոգով շփվում ենք։ Բայց հիմնականում տարա։ Հիմնականում։ Եվ այո, նորից դի귿 դերթել, նորից բոլոր ֆիլմեր ու սերիալներ նայել։ Ահա։ Այդ առանց դրա անհնար է։ Զբաղմունք էր պետք գտնել, ինչ որ բանով տაკից դուրս գալու։ Մենք խոսքով հաղթահարեցինք եւ շարունակում ենք հաղթել։ Դեռ պիտի հաղթահարենք ճիշտ է։ Այո, որովհետեւ პარաբերապար հարցեր, պատասխաններ, բազմաթիվ հյուրեր, մեկը ասում է α, մեկը ասում է ω, չգիտեմ, այսպես տարբերակներով։ Այո, նա քեզ համար այս բոլոր ինֆորմացիայի հեղեղից, որներ արդիական, հայ իրական վիրուս էր, որ երկիր մոլորակը դուրսն է տեց մարդկությանը պատժելու համար։ Սա ասոպաթիժներ, սա մարդու ձեռքով էր սարքված այս կոկարտիկը։ Ես չեմ ուզում իրապունք վերապահել ինչ որ հստակ կանոնի, այո, այո, հստակ ինչ որ մի բան ասել, որ սա է եւ վերջ։ Ամենասկզբում մտածում էի, որ մենք աստุท շատ հեռացել ենք։ Ես եւ դու՞ ճիշտությունն ընդհանրապես քիչ թե շատ մենք գոնե մոտ ենք։ Նախ դա առաջին պայմանն էր։ Հետո արդեն ավելի արհեստածին ինքը բույն թե կրում է ստիգեվ ջան։ Կա չեմ ոսում չկա, վիրուսը կա եւ մարտիկ հիվանդանում են, ովքեր ավելի ցանր հիվանդություններ ունեն, դժվարությամբ են դիմակայում կամ չեն դիմակայում, բայց որ արհեստացին է ու ավելի խորքային, այսպես միտումներ եմ տեսնում, ինձ ինձ համար դա միանշանակ է։ Վերջին օրերին նաեւ Լոս Անջելեսում ընդերունծած դեկիետի վանքով հասարակության զավամորձ զանգվածը առավել եւ իհարկե շատ ու շատ, շատ այլ ռասայականության ներկայացիչներ ոդքին ել եւ այսպես նորից իր առնցումը սկսվել սրան հենք մի ու մինչes տեսնում արտարություն պահանջ միայն թե էլի ինչ որ շարժիչ ու դրվիճ ուժեր uh, uh... George Floyd-ը, ես կարծում եմ, ուղակի քաղվության նոխազեր է սա ամեն ինչի համար։ Մասշտաբեն George Floyd-եր մեզ պետք են, որ մենք բռնենք դրանից եւ դավադրությունը ա, այսպես իгорց լինի, հա։ Աբսոսում եմ, որ այդ տղան, այդ տեսակ մահով գնաց, ընդհանրապես 9 րոպեի մեջ ինքը կործրեց իր կյանքը շնչելեր ուզում, թույլ չտվեցին որ շնչել ու նա մահկանացուն կնքեց, абսուրդ է դա։ Դա абսուրդ է։ Ես երկու անգամ ասում ուշքի չեի գալիս, որ հնարավոր է այդպես այսպես այսպիսի բարոմարթուն այո սա ճափեր դա դրան պիտի հետևեին այս ցույցերը, իրապես այս protester-ը պիտի հետևեին, բայց այս դավադրությունը որ կա, դա միանշանակ է, որ հստակ հստակ կանոնակարգված էր։ Ըստ իս geberջան, որը հետո այն աբսուրդի ինչ տեղի ունենում էս մի քանի օրերիներ այում դա դա աբսուրդ է, դա ոգի չգիտեմ ինձ համար Խոսքեր չեմ գտնում ասել։ Երբ վերելուսում էս մտածում եմ էս կամ արտաքին ուժեր են խառնվում, այո, փոքրիկ խավության նողազ վերցնում են մեկ Երևույթ, Ցավալի Երևույթ, Իրական Երևույթ եւ դրա վրա կառուցում է յուրական շուրի իշխան։ Այստեղ հանրապետականների նաեւ դեմոկրատների խնդիրն է, մեկը մյուսի դեմ Թրամփին դապալելու։ Այստեղ շատ շատ դրա մասում շատ չքաղաղականացնելու համար չի ուզում։ Ես իրեն չեմ սիրում, բայց էս վերջին շրջանում միտեսա Գիրքայլերը շատ ավելի մտածրած դեպի դրական անին իրեն որպես տեսակ <դես> Եկուցեի <դես> սկզբանը իր համարձակությունը իր այլ տեսակ լինելը շատ է իզբանեց բայց ընդհանրակով իր գործնալությունը եւ Ամուրջ ինչպես իհիմաս այդ թղա դիները։ Չէ հստակ այն որ իր խոսքը ինքը ասաց, այդ առումով համեմատաբար լավ եմ դրամադրված, անգամ մտածում եայի որ ես կգնամ ու կընդառեմ Թրամփին հերթական ընտրության երփլին։ Վերջ հաջորդ ընտրություններին Թրամփին։ Դիք չեմ որոշել հաստատ։ Իսկгранց է կան այդ Անդրեասյանը ընտրելու այդ Թրամփին, շատ ավելի լավ է, երբ սկզբունքային եւ քառոցողական մարդը կարողանում է պահպանել իր երկրի հիմքը եւ աշխարի համ առաջին երկրներից մեկը՝ ով իր անվտանգության, ամփոփի լինելույթի, ամփո հաղապարին է եւ <smallim> անընդհատ ինչ որ այսպիսի բաներ են դեր բերվում դրանք կարծով լուծելի են եւ անցելի կարեւոր այս ընթացքում մենք վեր հոկե կանավ հասարակշռությունը պահպանենք։ Հա իդեպ Գևջան, եթե ធուլ կտաս, ես ավելացնեմ, այնն է կեսօր, երբ ես լսեցի Պարեթային ժամը 6-ից տեղափոխվեց ժամը 5-ը, ոչ թե առավոտյան 6-ը, այ դա էլ ինձ միտեսակ այսինքն մտնում եմ կաղապարի մայճ, այ այս տեսակ բաներից եմ լարվում, ով կմտածեր, դու կմտածեր, դավիներ առաջ որ ամերիկայում ապրելով անգամ ապրանքը երբևէ կմտածեի, որ էսպեսի բողոքեն։ Ճիշտ է, մենք անցնելով 90-ական թվականները մախտում ենք մի միած որ երբևէ չտեսնենք հետ։ Մենք թինդենք, ուժեր ենք, կարող ենք հաղթել։ Սովոր ենք անցնել, բայց երբևէ չի պատկերացնում, որ այո, ամերիկային միացել։ Ու ես մի տեսակ էսպես փոքր կաղապար եմ գծել իմ համար, մտել եմ ասում, ինչու, ինչու։ Անկամ ինձ համար հազազատ շատ թանկ մարտիկ դուժեցին նրանց բիզնեսը եւ այլն այս օրերին, այ դա էլ ինձ ցավ պատճառեց, ասում եմ, էսուր ենք ասել։ Երբևէ մտ Սարսափելի։ Խոսքով ընկանք եւ հերոստեսային կանոնները խախտեցինք, իարքե։ Ես եմ խախտել ներողություն եմ խնդրում։ Մենք միասին մենք երկուսով։ Խոսել չենք սիրում երկուսը։ Մենք խոսել սիրում ենք։ Մեր հերոսաթողեն առաջարկեմ այս բանը, հետո էլ մեր գործընկերերի գովազդային հոլովակներին, որից հետո վերադառնանք եւ շարունակենք զրուցը Անահիտ Անդրեսյանի հետ։ Իարքե մտովի եւ խոսքով տեղափոխվելով հայրենիք դեստենք, թե հայրենիքից ինչ հուշեր ու զգացողություններ եւ ինչ նորություն ունի իմ հյուրը։ Գովազդեսը Տասնմեկների փորձն ու փորձառությունը հերոստատեսային ոլորտում ունեն նաև իրենց արցունքներն ու պատուգները։ Բարբերաբար սիրում եմ առանձնալ այս թեմային հերոսական էկրանին գեղեցիկ հակված, զուգված, զարդարված հերոսական մեktաբանը հաղորդ tavara կամ յուրը խոսում են գեղեցիկ կյանքի մասին, խոսում են նվաճումների մասին, բայց նաև պետք է խոսել դրա հետևում թաքնված այն դժվարությունների մասին, որով անցնում է մարդը, ինչպես յուրakanչյուր մարդ նույնպես այս ոլորտի։ Իմ հյուրը Անդրեասյանն է, ով 11-ներ շարունակ եղել է Ռադիո Հայաստանի հառային ռադիո հետո առանց հրոսատեսությունում եւ այդպես շարունակ եւ տարիներ է արթիանում։ Անայդ այդ հեռուստատեսային կյանքը իր պարտադրանքով իր գեղեցկությամբ որը պետք է գեղեցիկ մatuցես իր հետևում ինչուներ քեզ համար։ Բայցքար։ Բայքար։ Ահա ըստ ամեն ինչի կողքին կարևոր էր պրոֆեսիոնալիզմը։ Նախ կարևոր էր նաեւ թե որքանով է սիրում քո աշխատանքը կարող ես դիմագրավել, կարող ես դիմանալ այն մարդահավերներին, որ կան։ Ես ուժեղ մարդ եմ եղել, թող որ ներեն ինձ անհամեստություն չի թվա, բայց իմ գենետիկ ուժեղ լինելը կարող է այդքան լավ չի որ կինը ուժեղ անհատապես դամարթուն է հատուկ, բայց այդ կամ այն հատկությունները եւ այլն ժառանգաբար է աԵկել, այդ ինձ մշտապես օգնել է։ Բայց ինձ մշտապես նաև խանգարել է, որ ես երբեք գլուխս չեմ խոնարել։ Մշտապես խանգարել է խոսքս եսպես նշանակեցին խփելը ասելը մշտապես դրանք ինձ խանգարել են ու ոչինչ է որ ես ինձ խանգարում են, բայց ես դրանով եմ ուժեղ ու հպարտ, որ ես իմ տեսակի միշտ հավատարիմ եմ մնացել։ Այն ժամանակ էլ դա ինձ եւ պահելավ ոդքերի վրա ամուր, եւ եթե կոտրել էլա այդ այդ կոտրվածքը որևէ մեկը չի նկատել, այդ եսեմի վրա զգացել, լացել եւ այլն, բայց այդ մնացել է ողակի միտեղ, որ միայն իմն էր։ Հм։ Զորավար սովետական դիպրոցի սաները, որոնք դարձան մեր ուսուցիչները, դիասակ դժվարությամբ էին քիսում նորեկների հետ։ Այդ ընթացքը, այդ բախումները ավակսեր ընդի այդ սովետական դիպրոց անցած անհատների հետ։ Ես դեռ արդյոք եւ ինչ աստիճանի են հասնում։ Եվ գիտես ինչներ, լավ են ժամանակ այս համար շատ կարեւոր էր Նախանրային ռադիոյм աշխատելը, որովհետեւ այնտեղ կար լուրջ serendipity։ Այն ժամանակ մեզ համար հրաճուհի Դինանյան, Վլադիմիր Աբադյան, Մայցերային, շատ մեծեր էին ու անգամ իրենց կողքին հայտնվելու մի տեսակ դիսկոմֆորտ էր բայց հավատա նրանք ինչքան էլ թերահավատորեն էին քեզ նայում ինչ որտեղ սովորեցնում էին այսպես թե ինչպես անես, թե ոնց քեզ պահես, ոնց չկոտրվես, ոնց պահես քեզ յետերում, խոսքդ եւ այլն, այդ serendipity-ն շատ կարևոր էր։ Ահա հիմա չկա այդ serendipity-ն ասվածը, վերած է։ Զուլվաց է ամեն ինչ։ Իսկ չկա, չկա։ Հիմա ամեն ինչ այսպես, քարը այսպես, ինչ որ բազարային դիկատար։ Ոսկին արծաթուքը նա հավատը ձուլվեց։ Չի, չի, միゃ նշանակ, այո։ Քարանձին ու ուղղությունը։ Ես ވާելել եմ, շատ քիչ, բայց բայլ էլի մեծերային են շատ մեծային իրենք մենք նոր էսպես 19-20 տարեկան երեխաներ ենք մտանք հեռուստատեսություն ռադիո բայց աթ կոփ էս էտ դածրեց էտ ամրացրեց միտեսակ թիկունք էսպես բայ կարիեր հաղթանակի արդյունքը հա ես շատ սիրով եմ հիշում այդ տարիները պարտական է մի ողջ կյանքում իմ խոսքի համար հրաճույք Ջինանյան եղել եմ բեմական խոսքի դասախոսը բացարիքին էր բայց աբսոս շատ քիչ ժամանակ կարողացանք շփվել որտեվ նա գնաց արդեն թոշակի անցավ դուել երջանիկներից էստ երևս որ 4 տարի գոնե 4 տարի այո գիշեր ու զոր Չէ ես այդ այդ հնարավորությունը չեմ ունեցել քո հնարավորությունը խոսիր տղա հա ճիշտ է եսպես չի հավեսը այո դրանք դոկտորներ էին որոնք փոխանցեցին եւ նույն ժամանակ կային իրենց ծեր դիմե ճանաչներ որոնք չեն կարողանում իրենց տեղը զիջել իրենց առաջ գնալ կամ շարժվել կամ այդ serendipity-ն հասկանալու համար հիմա իրապես մի տեսակ քառնված է նոր երիտասարդությունը իհարկե շատ լավ է որ վերցում են նոր գաղափար դա կարկն է բնության վերցում են նոր կանոններ վերցում է իր խաղի կանոնները բայց միևնույն ժամանակ այնքան ճիշտ ու համաչափ է որը բավարար լինի բոլորին թե մի տեսակ ավելի անսան զեմոտեցումները ավելի ինքնավստահությունը ավելի նքան պետք է Եվ քննադատականները նախորդ ծերունին ավելին է քան պետք է ինչes կարծում։ Կամ հիմա արագ է կյանքը, ամենбаն արագ է։ Ես ին երեխայի վրա եմ զգում դա։ Անկամ սովորական տեքստ գրել է հերախոսով, անկամ սովորական համակարգչից օգտվել է ինչ-որ բանանելը, ինձ վախացնում է։ Այդ խառնափնթորությունը այդ արագությունից ա գալիս, ովԹե դու այդ արագության մեջ պիտի հասցնես շատ բան։ Այդ արագության մեջ պիտի հասցնես կանգնես ոդքերիտ վրա ամուր ու առաջ գնաս։ Այդ արագությունը ինձ թվում է բերում դրան ու ավելորտ է ամբիցիաները։ Es n-o cerândi moți, lovnen, сирум եմ, ես սովորելու բան ունեմ, ես մեծ եմ իրենց համեմատ, but շատ մեքմեք ավելորտ ամբիցիաներ են, եղջան։ Պրոֆեսիոնալիզմը միտեսա գուրիշ հարցության վրա է, ամբիցիա ես եմ, ես եմ, ես եմ, այ այդ ինձ վախացնում է։ Ես ես այս կենտրոնությունը երբեմն խոսում են երկրի ծiroջի իրավում քո խոսքեր են հնչում սոցիալական կայկերում սփռված ես իմ երկիրը իմ տունը որանալով թե ժամանակին եթե հիմա խնդիրներ կան փոքրիկ երկրի ներսում ժամանակին խնդիրներ կային արտաքին աշխարհից ովքեր էին որ պահեցին արտաքին աշխարհից այդ տունը որ այսօր քոնն է դեռ որ պետք է ասեմ դա փողության մեջ նաև հաշվենքաթ լինես ծերəndեսերուտ ինչպես եւ մենք ենք եղել իհարկե մենք մերը վերելենք եւ այր հակոստի գույնու ձևը եւ մեր նիստուկացի մեր խոսքը։ Չէ, որ մենք փոխել ենք սովետական գլոր խոսակցական ծեղը։ Փոխեցինք, երևի։ Փոխեցինք, բայց նոր փարեցինք դա, որովհետեւ չվիրավորենք դախորձեր ընդդեմ։ Ճիշտ serendipity-ն է դա իրականացնել։ Իսկ քո կարծիքով հայաստանյան եւ ամերիկյան յերիտասարդությունն է, այսինքն կոդուստրը եւ նրա tarixakիցները, կամ յերիտասերները, ովքեր արդեն կյանք են մտել, արդյոք նույնատիպ են առաջ գնում զարգացման առումով, ինտելեկտի, նաեւ բախտանողականության։ Այստեղ ընտանիքի դերը շատ մեծ է չափազանց մեծ, այստեղ միջավայրի դերը շատ մեծ է։ ա, Հայաստանում մի քիչ այլ է դասարակությունը, Հայաստանում այլ է դպրոցի, նաև թե ինչա, uzum դպրոցը երեխայից, այստեղ այլ է։ Օրինակ իմ երեխան այս տարի առաջին անգամ գնաց Middle School, 6-րդ դասարան, երբ որ elementaryumer ես այդքան վախեր ճունեի։ Ին վախերը շատացան, որովհետև երեխան արդեն առնչվում է այնպիսի բաների հետ, այնպես ինֆորմացված ինքը դարձավ այդ մի տարվա ընթացքում, որ ես անկեղծ վախ ապրեցի, լուրջ վախ։ Եթե դուք սանձես Երեխայի, չէ, չսանձես իրավիճակը, ժամանակը ինչ որտեղ նայավ երեխայ, Երեխայի, դու կորցնես <li> կարևոր բաներ։ Ես փորձում եմ Երեխայից պահել, չեմ ասում ինքը հիմա Հայաստանում չի ապրում, բայց պահել իր հարազատների հետ, իր հարազատների կողքին, որ գոն է, գոն է այդ ватыի հետ առնչվելով լավի հետ ինքը այդ ոսկե միջինը տեսնի։ Հայաստանում համեմատաբար վիճակը ինծվում է ավելի կայուն է այդ իմաստով, որովհետև Երեխայից կամ պիտի ունեն ASCII արժեք կամ պիտի իրեն էսպես իսպրատ ունենաս շատ կարևոր է Սանձելա Գևջյան մի քիչ խիստ է հնչում բայց նայ այդ խստությունը երեթե չլինի դու լիքը կորուսներես ունենալու այդ խստության քիչը, շատը, խստության պակասը երբever նկատվում է, այո, որը պետք է անհրաժեշտ է։ Եթե չլինի խստություն յերիտասարտի քիչ ավելի յերիտասարտ մտածողությամբ, քիչ ավելի ջահելավարի հին խոսքով ասած, անկարկությունները։ Այդ ձևքով պետք է քիչ է շատ կշռադատված լինի։ Իրականի երախանալ որոնք բանկուց արդեն կշռադատված են, հավասարաչափ են մեծ։ Դա կա, հա, բայց նաև շատ կարևոր է այստեղ ցնողի ֆակտորը, ու շատ կարևոր է հետևողականությունը։ Ես էս երկրում հասկացա որ նա ա ծնողը ինչքան էլ սիրի, ինչքան էլ անվերապահորեն ինչ որ բանտայր երեխային հետեւողական պիտի լինի։ Եթե չլինի հետեւողականություն, դու հետո ինքդ քեզանից պիտի 보호կես։ Ինքդ քեզանից չ보호կելու համար այս բան դաթար առնենք, նորից հետեւենք մեր գործընկերների գովազդային հոլովակներին, որից հետո կվերադառնանք եւ լիարժեք կտեղափոխվենք Հայաստան իմ հյուր անայտանդրասյան։ Ամնատեսաչքը միշտ զսեսετε, եթե ձեր տանը, բնակարանում կամ բիզնես տարածքում տեղադրված են տեսախցիկներ։ LA Security Control ընկերության տեղադրած բորակյալ տեսախցիկների շնորհիվ հնարավորություն կունենաք միշտ զսկողության տակ պահել ձեզ համար կարևոր տարածքները, որոնց կարող եք հետևել ցանկացած վայրից ձեր սմարթֆոնի միջոցով։ LA Security Control՝ ձեր ունեցվածքը միշտ զսկողության տակ։ Զանգահարեք 818 293 55 20։ LA Security Control։ Ողջուն Siri Elayrusaytoghner շարունակվում է բումերանգային արտենի ուղիղ եթերում եւ շարունակվում է իմ հետաքրքիր զրույցը իմ գործընկեր ընկեր Անահիտ Անդրասյանի հետ ողջուն եւս մեկ անգամ։ Տեղափոխվենք Հայաստան, դու Միャնմարի լանդեր թեղափոխվել ծիր հեղափոխությունից առաջ, յան հետ վառիթ ունեցար լինելու Հայաստանում հեղափոխության ընթացքում էլ հեղափոխությունից հետո էլ։ Ընդ որում քո հենց Անահիտյան տեսանկյունը Ինչպես են Հայաստանը, ինչի կարիք ուներ, բժիշկ ի՞նչ մեթոդիկ կարիք ուներ, ինչ տեղի ունեցավ արդյոք դա Բավարար էր եւ հետեւանքները արդյոք գոհացուցի չեն։ Ամերիկայում ապրում եմ արդեն 8 տարի, 8 տարվա ընթացքում ամեն օր, ի՞նչ կամ մի օր, որ, որ ես չհետևեմ հայաստանյան իրադարձություններին, ղաղակական, տնտեսական, អորորեան, ցուդարցին, հարաբես մարդկանց ապրելակերպին, ինձ համար դա ամենակարևորն էից է։ Ոչ մայ ներ համարվող հարազատները ցան այնտեղ եղբայրներ, քույր եւան, այլ որ իմ տունն է այնտեղ։ Իմ տունը միշտ մնացել է մենք Հայաստանը։ Հիմա կասեն, բայց մեծ խոսում ես, բան ինչի չես գնում Հայաստան ապրելու կան, չէ, կա այդ կատեգորիան էլ կա։ Հիմա այստեղ է։ Հիմա այստեղ է հարմարապելի։ Առաջին պատասխան քեզ ի՞նչ։ Վերջ։ Երկրորդ պատասխանը եւ մնացած ժամանակ։ 8 տարվա ընթացքում շատ բաներ փոխվեցին, շատ ջրեր հոսեցին, շատ լուրջ, այսպես այդ թերատվություններ erevan։ Ես ինքս աշխատել եմ լրատվության դաշտում, մամուլիտասություն այանում այն տարիներին, երբ Ռոբերտ Քոչարյանը պիտի վերանտրվեր երկրորդ անգամ, ու աշխատել եմ հենց այսպես անմիջապես, հա, այդ Արաջին зерքում։ Այո, աշխատել եմ հենց իշխանությանը հաջող ինչ որ լրատվության մեջ եւ այլն բաներ են ասել, բաներ են առել, որոնք կամ հետաքրքիր են եղել մարդկանց կամ չէ, բայց եղել ենք այդ հորձանուտում։ Ամ ինքս առանձնապես ցողչամ եղել այդ ընթացքից աշխատել եմ որովհետև mass-նագիտական պահանջյա եղել աշխատել եմ որովհետև ապրելու պահանջյա եղել ցողչի լինելով հետագա տարիներին ել ավելի važ սրընթաց važ նաև լավ բաներ են եղել Ի, փորձում եմ ես 8 տարիների ընթացքում գոնե ամեն տարի լինել Հայաստանում ինքս գոնե այդ ամրան այդ միամիսը շոշափելիորեն հասկանալու համար թե ինչ է կատարվում ինքս տեսնեմ ինքս զգամ ինքս այդ ամեն ինչը վերլուծեմ ինձ համար մեծ բան չի փոխվել Հայաստանում մեծամբ փոխվեց երկու տարի առաջ հենց հեղափոխության օրերին, որ բոլորս էինք, չէ, կարծում եմ դու էլ։ Ես ինքս շատ էմոցիոնալ մարդ եմ, ոչ ավելորտ, բայց էմոցիոնալ ու վստահորեն այսպես հետևելով այդ անցուդարձին, ուզում եին տեսնել լավ ու եւ լուրջ առաջընթաց, չեմ դատապետելու, չեմ դատապարտելու ոչ անցած, ոչ ներկա իշխանություններին, բայց մեծ հաշվով բան չի փոխվել, Գև ջան հույսուն են որ իրดิ փոխվի, որովհետև նախ մենք դարցել ենք ավելի ватыտես քննադատ ազգ ենք, չէ՞, մենք ինքնաբերպ սիրում ենք մեջ լավնել, ватыնել, քննադատենք, մի լավ բան ունենք, մի քիչ էսպես կշոենք, կան կանենք, հետո կսկսենք քարկոցել, ու այդ լավը չենք էլ տալիս իրան հնարավորությունը աճելու։ Մեծ հաշվով լավ բան չի փոխվել, որովհետև շատ բան չի փոխվել, ոչ թե լավ բան չէ, որովհետև ժողովուրդը իր կաշվի վրա չի զգում այն բացահայտ լավը։ Ի... ինչման քնի չտ спаսելենք եւ հավատացել ենք բայց ես ելի հույս ունեմ ելի հույս ունեմ որ ի... ինչ որ բանը փոխվի գոնե դեպի լավը գնա բայց ասում եմ սпасելիկները ցավը մեծային բայց չեն արթարացել լավ երուսատեսային զարգացման ընթացք տասնյակ տարիների ընթացքում իհարկե սով մյություն անկախ հայաստան դժվարություններ անկախ հայաստանուն որից հետո վերելք կարթոնավոր կրթված սերունդ զերնդա փոխություն մեր օրեր եւ այսօր հասանելի նայ ե հսոց կայքերը, որոնք կարծես թե լուսաշխարը բերեցին նոր տասնյակ հազարավոր Այը, լրագրողներ եւ մեկնաբաններ եւ դիտակներ։ Արդյոք այդ ամենի զարգացումը ճիշտ է հենց Հայաստանում, այսինքն հերոսատեսությունների զարգացման ընթացքը ճիշտ է գادرային արում։ Գգագի պահ, որ հերոստատեսություններ չեն լինի ինձ թվում, ավոթով էս վլոգային համագարկը, էս ինտերնետային համագարկը, ինտերնետ TV-ի երեգույթը արդեն հետին պլան, հետին պլան են մղում, հենց հերոստատեսությանը TV-ին կարծում եմ կգամի պահ, որ յուրաքանչյուր ոք իրեն իրավունք կվերապահի եւ լրագրող լինել, վլոգեր լինելով հանդերձ եւ հաղորդավար լինել եւ նաեւ երկրի առաջին դեմք լինել։ Էլի ինձ համար ça շատ խառնափնթոր վիճակ է։ Ազատ է, լավ է, ամեն ինչ կարող ես անել, բայց ինձ համար դիսցիպլինան շատ կարեւոր է։ بولորածքը ունի իր ձերբերուներով մեկտեղ ինչ առավելություններ է տալիս եւ ինչ թերություններ ազատ մտածողություն ինչ ուզում ես արա բայց ելի պիտի ունի եւ ինչ թերություններ է ունի <li>թերություններից հետո ես վերցնում որովհետեւ չկա գրակըննություն այս դեպքում չկա վերահսկողություն եթե չկա վերահսկողություն խառնափնթոր վիճակ է դու կարող ես ամեն ինչ քես թույլ տալ անգամ ինց համար սարսափ է երբ որ ցանկացած անձ անհատ կարող է իրեն իրավունք վերապահել երկրի առաջին դեմքի ը մասը փիդեն ցույց տալ ամենա ամենա ոչ կոռեկտ հա անհարիր արդարհությունները դա ես չեմ ընդունում որովհետեւ դա արդեն ազգի վորակն է հա բնորոշում թե մենք ինչ վորակ ունենք թե մենք ինչ ասելիք ունենք հարաբես աշխարհին մենք առ, նախ պիտի ինտերես մեզ այդ հարցին ըստենք հետո նոր թե արդյոքին աշխարհը ինչ կասի մեզ այդ ամենի համար որտեղից է գալիս սխալան այդ եւ քաղաքական դաշտ ու եւ մշակույթ եւ հասարակացության ոլորտներում սխալը որտեղից է գալիս Այն ծտվում է, որ ամեն ինչ պիտի վերահսկվի։ Ես այսպես ընտանիքի մոդելը մոտաբես համեմատում եմ երկրի մոդելի հետ։ Ընտանիք երկիր։ Եթե ընտանիքում կա ռեկոմեկի зерքին, մի քանի հոգի չեն ղեկավարում, հա՞, ընտանիքում կա տղամարդ, հայր, կակին, այր կան երեխաներ։ Եթե եւ կինը, եւ տղամարդը, եւ երեխաները վերահսկողությունը իրենց ձեռք վերցնեն, կորցանման պիտի գնա այդ ընտանίκη, շիկա դոխ վերահսկելի լինել, չե՞։ Ես դեթը ընտանիքի դեմքը, ընտանիքի կարևոր ըղկը ինձ ձեռքն է վերցնում հայրը, տղամարդը, եթե այդ ընտանիքում չկա հայր, մայրը կարող է նաև այդպես լինել։ Այ հնարավոր է վերահսկելի եւ հստակ դարձնել։ Երկրի ողկադակով էլ է այդպես։ Պիտի երկրի ռեկավարը, ինչպես եւ ընտանիքի ռեկավարը իստեղում լինի։ Շատ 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 կարեւորա դա, Գև ջան։ Երկրի ռեկավարը իստեղում է, բայց մենակ է կարծես ադրային քաղաքականությունը ճիշտ չի վարվում, թե կադրեր չունեն համապատասխան ճիշտի վարվում, կադրեր կան, ու մենք շատ լուրջ եւ շատ զիլ կադրեր ունենք, այդ կադրերին պետք է շատ ճիշտ օգտագործել եւ պետք է գտնել եւ ի դերև բերել նրանց կադրեր կան, եւ ջան։ Հատկապես ո՞ր ոլորտն են կառումը Հայաստան։ Տնտեսական։ Ինչ-աման շատ կարեւոր է, որովհետեւ տնտեսությունը պիտի շատ հստակ լինի։ Պաշտպանական ոլորտը Հայաստանի պաշտպանության նախարարության աշխատարանոցը ձևը ինչ դուր է գալիս։ Հերվից երբ նայում եմ այսպես հերակա, աչքս ավելի այսպես շոյում է կան տնտեսությունը մ Արտաքին աշխարհի հետ նաև արտաքին գործերի նախարարությունն էլ անելիք ունի։ Տնտեսական բնագավառը շատ կարևոր, Գև ջան, շատ կարևոր է երկրի տնտեսությունը հենքը ամուր պահելու համար։ Պաշտանության առումով կրկնում եմ ունենք առավելություններ դերևս։ Եվ բոլոր դեպքերում ավելի շատ խոսում ենք, որ մեծմոտ Հայաստանում կաղում է տնտեսությունը իր հերթին կաղում է դատական համակարգը։ Այդ դատական համակարգը ինչ վիճակում է այս քեզ։ Ուատ եչավ լզում խոսել որովհետեւ ինքը ինչպես եղել է այդպես էլ կա ըստ ինձ որևէ բան չի փոխվել անսած եւ անվերահսկելի ու ոչ արդարադատ։ Այսինքն որաշարակերությունը վերացเวծ նոր կառավարության եկավարությամբ։ Վերացվեց։ Թվացял։ Թվացял։ Ինչի՞ մհավատում։ Ինչ համար ոչ մի բան չի փոխվի, ինչպես կարծում եք։ Իսկ ինչու՞ չի վերանում, այսինքն՝ միգուցե Բավարար եկամուտ չունեն մարդիկ, որ չի վերանում քաշարակերությունը։ Ես ասացի Ոն դանկի եկավարի իստեղում եւ հստակ ի գործ պիտի լինի։ Շատ կարեւոր է դա։ Այերբ զուգահեռականները անցկացենք Միացյալ Նահանգների կառավարման եւ Հայաստանի հետ, ի՞նչն է այստեղ ճիշտ, Ամուրուկայուն, ի՞նչն է ընդեղքը։ Արդյոք արժե համատել Հայաստանի հետ։ Համատել, ամ ոչ թե համատության արդյունքում գտնել գեղեցիկ ուտակեղ, այլ գտնել բացթողումները մեր վերականգնման։ Մենք շատ լուրջ բացթողումներ ունենք եւ չնայած որ այնքան փոքր ենք մենք լավն ենք, չտեսնված ենք, անգին ենք, շատ լավն ենք, այդ չի խոսքը, բայց մենք այդքան փոքր լինելով, այդքան քիչ տարածք ունենալով հանդերձ, այնքան թերություններ ունենք։ Այնքան հնարավորն է, որ այստեղի մոդելը օկտագորցել։ Քիչ թե շատ, հա, օկտագորցելով դարձնել կառավարելի գազագերված հստակ ճժգրիդ։ Շատ բան ունենք սովորելու, գե։ Մենք չպիտի մեծ ամտանակ, մենք շատ մեծ ամիտ բաներ ունենք մեր մեջ։ Oh man, հայերս։ Չե։ Մենք քուրիչներից լիքի բան ունենք, ասում։ Բոլոր <laughs> ժամանակներում ամենաանընկալելի անհասկանալի պատասխանը միշտ ինձ համար լինում է դա, շատ եմ հանդիպում դրան, երբ մի բան ես ասում եւ դիվացիանต ասում է գիտեմ։ Չէ, գիտես թե ոչ ինչքան լսես, ինչքան իմաստ այդքան ավելի կհզորանա։ Ես տարիներ քեզ հետ աշխատել եմ, ես քեզանից շատ բան սովորել եմ։ Փոխադարձ։ Տարիներ աշխատել եմ լիքի մարդկանց հետ, ես լիքի բան սովորել եմ, երևի ինչ որ մի բան եմ տվել եմ։ Չէ, երբ ես ասեմ ամեն ինչ գիտեմ, Верч, կորցանման այն թակա։ Պրոգրեսը կանգնում է։ Չկա, աբսուրդ է դա։ Դուք ընդհանրացով ո՞ր էս նույն երկիրը։ Ինքը պիտի ընդհանրապէտի, պրպտի, ի՞նչ անի ժողովրդի համար, հանուն բարօրության, հանուն բարեկեցության։ Ես հստակ քայլեր չեմ տեսնում, Գև ջան։ لاف մեզանից յուրաքանչյուրը պետք է կարողանա նախ եւ առաջ շնորհակալություն։ Որշ հատ հատness չլինեմ էլի, նաեւ շատերը հիմա ոսման, այսինքն առանց այդ Որշ հատ հատness-ն չէ, դա ամբողջ առողջ առողջ վերլուծություն է իրավիճակի շդքման համար, որովհետեւ այո, ինչքան էլ բնակվում ենք հայրենիքից հազարավոր կիլոմետրեր հեռու եւ նույն է մեր տունը մեկն է եւ յուրաքանչյուրս ուզում ենք տեսնել բերդ ու նկայուն հضور տնտեսապես զարգացած եւ յուրական ճուրին ժպիտով բարեկեցիք Սոցիալտացավ են իրապես ինչը լինելու։ Բնականաբար, եթե մարտը սոցիալտացավ չլինի, երբեւե չի խոսա դրա մասին, կմորանա կփակի կծածկի կդնի մի կողմ, կմորանա որ կա այդպիսի երկիր, բայց չես կարող որովհետեւ այն հիմքն է, այն ակունքն է, այն մեզ ահ աստվածային հրաշք անկեղծ հրաշք շարունակենք մեր զրույցը նորից դաթարից հետո պարտավորությունտեսային կանոններ։ Տիրելի արուսայտ օդներ հետևեք մեր գործ ընկերներին եւս մեկ անգամ որից հետո վերադառնանք փորփրենք անայտի հոգին առավել եւս տեսենք դրա հոգուի՞ն ինչ է կատարվում։ Ոբչուն եւս մեկ անգամ սիրել հերուսայտողներ կյանքը բումերանգ է, ինչպես ուզում ես վարվեն քեսետ, այդպես վարվիր դու հասարակության հետ։ Դա ոսկե կանոնն է։ Միևնույն ժամանակ սա աստո խոսքտ է, ինչպես ուզում ես մարդիկ վարվեն քեսետ, դու այդպես վարվիր։ Իսկ հասարակության շուրջ մարդը լոզում է օրինակ լուսավոր ու գեղեցիկ կյանք ունենալը։ Բայց ես սիրեցի ձեր հորթաշարի անվանումը ինձ շատ դուր եկավ անկերտ խորքային սկզբում չի խորացել բարի եյության մեջ <դդդ> <դդ> բնականաբար գիտեմ ինչա նշանակում դա չէ բայց հիմա երբ հյուր ենք զրուցում ենք ու դու էսպես կոմենտներ էս անուն անցումների մեջ շատ ցილը անուն եք ընտրել շատ էսպես շնորհակալություն այդպես էլ փորձում ենք անել տաղավար մի հարցակ որտեղ կխոսի ասելիկ ունեցող մարտը եւ առասարակ կկներկայացնենք իրական հարթակից դուրս մարդուայությունն ու տեսակը այօրնական այդ 안դրասյանով 11-ն շարունակ հերոսականից բարևվում է ներկայացնում է հրատապ լրատվություն ներկայացնում է ժամանց ներկայացնում է ասմունք ներկայացնում է կատարողին եւ այլ եւ այլ բայց ավելի խորը անահիտ անդրասյան մարդ անհատականությունով անցել է գերազից ճանապար այ քո սիրտը հեշտ է սիրում շատ է սիրում բայց շատ ժամանակ ցույց չի տալիս շատ ժամանակ չի ցտալիս ի՞նչ պարանոց դայ սիրել ու պահել Չգիտեմ դա դա Երևի դասարակություն է կամ երիտի ավելի ինչ որ խորքային։ Գնավորության գիծը։ Չի բացառվում, հա։ Չի բացառվում։ Այդ ինչ է քեզ կարող է հունից անելնի արթանացնել շաշ։ Ա- Ո๋, ich, moi gevlov eli։ Անքան բաներ։ Թվարկենք, ես կհաշվեմ, ես իրոժ ժամանակ ունենք։ Գծնանք չեմ սիրում։ Դավաճանությունն ա ատում եմ։ Անարթար բաներ չեմ սիրում։ Ա- Սուտը չեմ սիրում կերտիկ չեմ սիրում, հետո երբ մարդիկ փոխակերպվում են ինչ որ մեկ այլ տեսակից մեկ այլ տեսակ դա ես չեմ սիրում։ Մարդկների փոփոխությունը շատ։ Չընդանում եմ չեմ սիրում։ Դրա համար ես էսպես փորձում եմ մի միջավայրը ավելի մանկուր ողել։ Ա, դրանք սիրելու արժունքում համանագծեր էս գծում նման նման տեսակի մարդկանց հերո պայնել։ Բայց ունից ինչ չի կարող է անել քեզ։ Ունից Երբ որ ին բալիկը ինձ պատասխանում է։ Դա մեկ։ Իս մարկային փող հարաբերուցներով դրսում ու գեր։ Որի հարազատներից որևէ մեկին ինչ որ մեկը փորձի մի հատ թեկուս էլ ինչ որ բացասական երանգով մի բան ասի, ես կխանդանեմ այդ բանին։ Փափուկես ասում կխանդանաս։ Ոյ, հա, այդ ինձ կարալ ու չունի ցանին։ Հեշտ էս ուզվում ան այդ։ Ահա բուզական եմ։ Ինչի՞։ Բայց նա այդ ժամանակ կարող է ցույց չտան։ Ինչ չկարող է ուզել քեզ։ Մարկային կորուստները մարտկային փոխհարաբերությունները, որովհետև ես երբ շփվում եմ, շփվում եմ մարտու հետ հարաբերությունների մեջ, ես շատ լուրջ էմոցիաներ եմ դալիս։ Շատ անկեղծորեն եմ նᱹבירվում, ու ես երբ փոխադարձը դա չեմ տեսնում, դա կար այն շատ լուրջ հուզի, այո, դա կարա լուրջ ցավեցնի։ Բայց շատ նշանակատոր են այդ մարտու ես իմ կյանքից այսպես հստակ հեռացնում եմ ցավ ապրելով իհարկե։ Կյանքի երեք գեղեցիկ этаպեր մանկություն, որին ներշներ առումային աշխարհի ճանաչողական հրաշալի վարկաները, ընտանեկyի անդամները, մտերիմներին պատանեկություն ինքնահաստատման ընթաց այնուհետև երիտասարդություն։ Այս 3-ը կամ էլ մոտ ինչ սահմանագծերով են զատվում։ Երբ դու մանկությունից, երբ դու մանկությունից անցար պատանեկություն ինչի՞ քեզ դարձրեց պատանի։ Ինչ համար միշտ այդ սահմանագծերից զատ մանկությունը բոլոր հարթություններում է։ Իմ կյանքի ամենա աննկարագրելի ու լավ ճանապարհը կյանքի մանկության շրջանն է եղել։ Երբ մենք 6 հոգով էինք մեր ընտանիքով, ընտանիքում հայրս, մայրս, մենք 4 երեխաներս, մենք 4 երեխա այն երկու քույր, եր, երկու եղբայր։ Բացառիկ եր, ու լավ ողակցում եմ ապրել։ Շնորհակալ եմ ծնողերիս, թող լույսի չնի դենց հոգիներին, իրենց իմ կյանքն ստիստն են։ Մանկությունը հետապնդել է ողջ իմ կյանքի ընթացքում ոչ ավés օրև։ Ոչ ավés պահը, ոչ հիմա։ Ես կհետ զրուցում եմ հիմա այլ մեր պատանեկությունը իհարկե այնքան էլ փայլուն գունավոր լուսավոր չէր որովհետեւ բարդերն ենք երկրաշարժին պատերազմին ծurtum ու տարիներին այն էլ որ դա բայց դա դա այո ուժերանցնում դա մոտ դա հիմա մեզ համար էս ամեն ինչը դիտեսակ հա էլի կանցնի էլի արդյոք երիտասարդություն կյանք արդեն ինքնուրույն ընտրու ընտրելու իրավունք ինքնուրույն լայն այն ինչ ինչն է մնացել քողոշելով հենց այդ երիտասարդ տարիները ես ընդունվել էի ժողինստիտուտ սովորեցի իբր պիտի տնտեսագետ ֆինանսիստ դառնայի միչև այդ ուզում էի դառնալ հաղորթավար ավարտեցի հասկացա որ ես կորցրել եմ այդ տարիները այն ելի այդ mutual տարիներին այդ դժվարությամբ դասի գնալ եւ այլն Եկով մի բա որս պապայս ասացի պապայս խոսքը շատ կարևոր եր, եդ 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 է որովհետև եթե նա Բայնակ, մի հատ հետ նայmer բոլորս կարանում ենք ասի պապը կլինի չես նեղանա ինձանից որ է տնտեսագետ ֆինանսիստի մասնագիտությունը դիпломը մի կողմ դնեմ ու զուգում եմ գնամ ռադիոհերոստատեսություն եթե ցույլ կտաս այդ իմ կոչումնա մենակ մի բան ասեց նանջան դու կարծում ես որ դու կարող ես լինել այդ հավապապ Ես իմ որոշումը կայացրեցի ու հաջորդ օրվանից ես այնտեղ որտեղ ուզում էի։ Դա ա եղել հենքը, որով սկսվեց արդեն ֆինանսial կյանքը։ Չգիտեմ ճիշտ է մարել թե չէ, մեկնեկ ասում գնա էլի այն ջանապարով, որովսին սենց անհետ հետ խարնապնթոր ինչ-որ հետո, հետոն ինչ եղավ էկա այստեղ։ Հիմա ես իմ տնտեսագետ ֆինանսիստի մասնագիտությամբ լուրջ բաներ կ բաների կհասնեի, բայց չէ, իմ ապրածը դա պիտի լիներ։ Դա է։ Շատ եմ փոշվում երբեմն հետ դնելով կամ մարդկային փոխհարաբերություններում կամ առարկայից, ինչ առարկա կարող է գործես որ հետո փոշմանես։ Մեկ կամ երկու բանկավորի համար կյանքում ափսոսում եմ, բայց չեմ բartzrad այնի դեպքում։ Անգախնիկներ են բնականաբար հոկում ուտ անկյունով, բայց լինում է։ Բայց փորձում եմ չափսոսալ, բայց ափսոսում եմ այդ երկու բանի համար։ Այո, տեղին ասված 4 խոսքի համար հետո կեսված գում, եթե որևիցե մեկին 4 խոսքես ասում, 4 դիտողություն։ Եթե ցավեցրել եմ, հա, բայց եթե չեմ ցավեցրել, ընդհակ Լավ, կոկյանքի ամբողջական գեղեցիկ ու գունավոր պատկերը կարծես գծեցինք եւ ահա կոկյանքում հայտնվեց կոկյանքի ամենալուսավոր կետը՝ կոբալիկը 엘ենը։ Ինչ փոխվեց քեզ մոտ։ Ամեն ինչ։ Էն ինչ որ կար, ըը ընտանիքի մասով չէ, ընտանիքը ամեն ինչ է ինք ի համար։ Զարգերումներ, կարիերա, ճանաչում եւ այլն։ Զրոյացավ միանգամից, Գև ջան որովհետև իմ ամենա մեծ ու կարևոր կոճումը այրլինելներ ու ամենամեծ ձեռբերումը էլեննա աղելին կյանքի ուրիշ ոչ մի բան։ Այսօրից էլեննիդ վերապրում է բանկությունը, պատանեկությունը։ Շատ հաճախ, ըհը, շատ։ Եվ էլենը ուր է գնում ըստ քեզ, ուղությունը ուր է, մասնագիտակรรมը։ Եթե եթե ինքը շատ իր էմոցիաներին չտրվի, Ոត្តվելի կա գենետիկ շարժիչներ կան, մեկ-մեկ ինձ լսի, ինքը լավ տեղեր կհասնի, կարծում եմ։ Ինչ կա իր մեջ՝ արվեստ թե բուհմանիտար առարկաներ։ Խենթուկ էմոցիոնալ բաներ ունի, չգիտեմ այդ առումով, մեկ-մեկ ասում եմ, ես քո ճանապարհը պիտի շարունակեմ, շատ սիրում է լրագրողի աշխատանք, հաղորդավարի ու ստացվում է իրա մոտ, բայց նա հստակ է, espèce ասում եմ, մամա կամ պիտի լոյեր դառնամ կամ դոկտոր, դրանք ինձ ապագա չեն։ Եթե ինքը մի քիչ չծուլանա, շատ բաների կհ Ա ամերիկան մի ֆիլմ կա երբեմն հարգոթան վերջին ոպերներն են ու ուզում արադարան գայտ տեսանկյունին մի հետաքրքիր ֆիլմ կա երբ մեկը շատ ասուծ, ռում, ա, ե, ե, ինչու է, ինչու է, ինչու է ինչու <bed> Ասում եք ի՞նչ էս ուզում։ Եվ 7 օրով տալիս են նրան, ասում են՝ դու ես այս քաղաքի աստվածը, դու տեր կանգնես։ Այ եթե այդպեսի բան լիներ, ի՞նչ կփոխեր իր այս երկիր մոլորակի վրա, որ կարողանա իր փոխել առասարակ։ Forgiven cold war-ն էնքան բարդ հա, որ մարդիկ շատ անկեղծ ու մաքուր ապրեն։ Ինչ-համար հոգու ակրությունը վերա ամեն ինչից։ Անկեղծ, սենտիմենտալ չթևա ու ընդս պրիմիտիվ չթևա բարերը այս գույտը մանկուր հոգի այդ մակրությունը այնքան լավ տեղեր է տանում gever հոգում ակրությունը այնքան լիքը լավ ձեռք բերումներ կբերի նույն այրենի են էլինին է մասում ինձ համար կարևոր է որ դու լավ մարտ նախ մեծանաս հետո նոր արդեն մնացածը մարտլիները կարևոր է ինչ ուզում են ասեն իվերջո մենք հաշվետու ենք բարձրալի առաջ միշտ հիմա է երբ աշտապես եւ հետո էն Շնորհակալություն այս հոգեթոքի գեղեցիկ զրույցի համար եւ համոզված եմ ոչ մեր հերոսայտողները եւ զբաղկանություն ստացան կոնդեր աշխարհի հարստությունից, որը គիսեցիր մեզ այդ եւ ո՞ քո մաղթանքը մեր հերոսայտողների հարգոթոն վերջին վարքյաններին։ Նախ ուզում եմ քեզ ողջունել անկեղծ կարոտելը։ Դարիների հերբից էս հանդիպում աեղա, որտեղ երկար ժամանակ չէինք հանդիպել, դա կանքի էս առագընթաց ման, չէ՞ տեմպնա։ Ես ուզում եմ իմ իրլի մարդկանց ողջունել հիմա բոլոր-բոլորին։ Բոլոր, բոլոր նրանցում, չեմ ճանաչում ովքեր ինձ չեն ճանաչում կամ ճանաչում են, իսկապես մշտապես լավ եղեք։ Պինդ եղեք ամենակարևորը, որովհետև դա շատ կարևոր է։ Չգիտեմ, շփտացեք, ամեն ինչ լավալինելու։ Ամենակարևորը հավատատեսություն չունենաք ու հավատացեք այդ դիմակներից եւ այլնից զաթ ամեն բան լավ է լինելու։ Ես դա սիրում եմ, բայց միացիր օգտավանություն դուկտակ անում։ Ինձ սիրով։ Մի հրաշք աղջիկ կա, անունը Սառա։ Սառա, ես քեզ այնքան շատ եմ սիրում, շատ եմ սիրում։ Ես ուզում եմ, որ դու այդ մասին իմ անձ ցավդ տանեմ։ Շնորհավորում եմ այսօր նաև քո օրնա ու նաև իմ բալիկին ամողջանում ելենին։ Ամենակարևորը հիշեք, որ Ես դեզ անչափ շատ եմ սիրում։ Իմ աղջիկը իմ աշխարհն է։ Իսկ Սարային ինչ որ հաճույք է ուզում ողջունել, չի գիտեմ, ինքը իմ կյանքի ցեզ կարևոր կետերից մեկն է։ Անկեղծության ժամ է մեզ մոտ, այնպես որ հենց հարթակն էլ այդ նպատակն է գրոշալ։ Նայ վերքին Շանտինան ողջունում է, Արտին, Արտինին եւ բոլոր աշխատագետ։ Շարական եմ քեզ այս սուր այստեղ գտնվելու համար, գո հոգու ներաշխարի լուսավոր ու գունավոր էջերը բացելու համար։ Փոքո քյանքում եւ էվելին քյանքում ամեն ինչ լուսավոր ու բարի է։ Շնորհակալ եմ Գևդիոն, փոխադարձ միշտ լավ յալում։ Եվ ձեզ շնորհակալություն սիրելի Երուսայիտողներ։ Մի քյանքում լինում են դժվարություններ։ Կարևոր է այս դժվարությունները հաղթահարելիս կարողանալս պահպանել ներքին բալանսը, չվրանցես ոչ վոճքի, չտ терроրես որովից է մեկին որըսի կարողանաս վեր բարձրանալ։ Ընդհանրապես բալանսավորված քո երկու ոգի ուժով, քո սրտի ցիրոզորությամբ, քո հոգու հավատի լույսով եւ իհարկե քո մտքի ուժերությամբ կառուցենք ու գնանք առաջ միևնույն ժամանակ պահպանելով մեր կողքին ծանոթ ու անծանոթ մարդկանց սիրով հոգատարությամբ ու ջերմությամբ ապանիչ լավը լինելու շպտացեք այսօրը համար ASCII-ը